անկեղծ ասեմ 50-50 Ներողություն ես ավելացնեմ, որ իրենքի նկատի հող ունենան։ Այս կողմը կանգնեք, էլի։ Մեր կառավարության ներկայացուցիչները թող ուղղակի նկատի ունենան։ Ես իհարկե դա ասում եմ Պրոշյան համայնքի բնակիչների անունից, հուսով եմ, որ քասախցիները ինձ հետ եւս համամիտ կլինեն։ Իրենց օրենքում բացեր կան, խնդիրներ կան եւ իրենք անպայման այդ մասին տեղյակ են։ Եթե հանկարծ լուծում չստացավ, մենք պատրաստ ենք հարցը վիճարկել դատարանում։ Քասախի վարչական ղեկավարը այստեղ էր քասախցիների կողքին, իսկ Պրոշյանի վարչական ղեկավարը այստեղ է։ Ճիշտ ասած ես չեմ տեսել, որ Քասախի վարչական ղեկավարն այստեղ է եղել, հա։ Ճիշտ ասած տեղյակ չեմ։ Պրոշյանի վարչական ղեկավարը մեր կողքին է եղել, սատարել է մեզ։ Իսկ վստահություն կա ներկայ իշխանությանը, որ հարցը կլուծվի։ Անձնական ես իմ անունից պատասխանեմ թե ժողովրդի։ Ես այդքան էլ վստահություն չունեմ, բայց հույս ունեմ, որ իրենք այնքան խելամիտ կգտնվեն, որ նոր գլխացավանք չեն վերցնի իրենց վրա, որովհետև դժգոհությունները ամենուր են, նույնիսկ այն մարդկանց կողմից, ովքեր իրենց ընտրել են, ու հենց այս խնդիրը, հենց իրենց ընտրածների խնդիրն է, որովհետև այս իշխանությանն ավելի շատ ընտրել են ֆինանսապես անապահով, սոցիալապես անապահով խաղի ներկայացուցիչները եւ մեծ մասամբ այն մարդիկ, ովքեր միշտ եղել են բոլոր իշխանությունների կողքին, հիմա իրենք են կորցնողը լինելու։ Ընտրել են, որ մի բան փոխվի, չէ, երկրում։ Միանշանակ ես փոփոխությունների, այն էլ դրական փոփոխությունների կողմնակից եմ, եւ եթե իմ կարծիքն եք ուզում հարցնել, ես ասեմ, որ այս օրերի, այս աղետալի վիճակը 20 թվից հետո մեր կորուստների համար պատասխանատու են հավասարապես 35 տարի իշխանության եղած բոլոր ղեկավարները իրենց կազմով։ Եվ այսօր, եթե ուղղակի իրենք պիտի մտածեն, որ կյանքը առաջ է գնում, որ ոչ թե ոմանք ուրախանում են ձեռք բերածով Գյումրիում, եղբայր կյանքը առաջ է գնում։ Վարդան Ղուկասյանի մասին էլ էինք լսել, Գյումրիում ավելի լավ գիտեին մնացածների, իշխանությունը 35 տարի փոխանցվել է, համակարգը նույնն է, համակարգը ես շատ լավ գիտեմ, մոտիկից եմ իմացել, Լևոն Տեր-Պետրոսյանը փոխանցել է Քոչարյանին, Քոչարյանը Սերժին, այսօր օրինակ, երբ Ալիև այսքան պահանջներ է դնում, որ իբր, ասենք, պարտված հայկական կողմի վրա, Լևոն Տեր-Պետրոսյանը իր կողմնակիցների հետ միասին չի մտածում, որ այն ժամանակ մենք հաղթած ենք, կարող ենք չէ նույն կերպ վարվել, ինչի են գնում զիջումների, այ այդ հարցը ես ուզում եմ ամեն մեկը տա, այսօրվա համար հավասարապես պատասխանատու են եղած բոլոր 4 իշխանությունները, եւ մեզ պետք է նոր իշխանություն, նոր գաղափարներով հայեցի ազգային մտածելակերպով իշխանություն է պետք, որ կմտածի մեր շահերից ելներով, ոչ թե կմտածի եվրոպացիներին ինչպես հաջողանանք, Ռուսաստանին ինչպես հաջողանանք, ինչ անենք, որ իրենց համար լավ լինի, իրենք իրենց շահերը լավ գիտեն, մենք մեր շահը չգիտենք։ Ուրիշ ձև չունեն, մենք պետք է նայեմ հարկեք են եղերնի ուժերի իշատակը, ժողովուրդ ջան, 3 օր ժամանակ ունել մտածելու այսօր